պահպանել մեր ազգը, մեր լեզուն, մեր մշակույթը եւ իմանում են, որ ատ է, որ հայ ազգը քարերով պահած է իրար հետ, հիմա եկել են մեր եկեղեցի ետևից, երբ որ ատ ալ քանդեն մեր հայրենիքը, մեր ազգը քանդում են։ Եվ ասիկա զիոնիստական ծրագիր է։ Ուզում են դարձնել մեր երկիրը, բան, մեր եկեղեցին քանդելով, մեր պահպանողը քարերով, իմանում են, որ տկարացնեն, կուզեն մեզի առանց հայրենիքի մարդ դարձնել։ Օրէ օր մեզի ճիշտ պաղեստինցիները պես կդարձնեն։ Ամեն լեռները տրված, ամեն սահմաններու գոտիները տրված, ճամփաները տրված, հարստությունները, լեռները, գետերը, ամեն ինչ որ ջուրի արմատները հանձնեց։ Այսօր եկել է, ով որ կանգնում է աս քանդողի հետ,